Եկեք նայենք, թե մենք մեր տների արտաքին խնամքին ոնց ենք վերաբերվում։ Ասենք ոնց ենք վերաբերվում։ Ասենք դե մեր մոտ տենց կուլտուրա չկա, ասենք դու բան չունես, որ քո ցանկապատը շուռ եկած ժանգոտած է կամ չգիտեմ ինչ, դու պրոբլեմ չունես դրա հետ։ Բացարձակապես խնդիր չունես դրա հետ։ Ասենք հելա դռնից ներս այս մենակ բաների մասին չի խոսքը, բազմաբնականների մասին չի, առանձնատների մասին էլ է խոսքը։ Էլի եմ ասում, ես իմ աչքով եմ տեսել, պետությունը միլիարդներ է ծախսում, միլիարդներ է ծախսում։ Երբևէ գոյություն չունեցած, ասենք, ճանապարհ է կառուցում, մարդու բանի ցանկապատի տակով անցնում է, մարդը ալարում է, ասենք, այդ շուռ եկած ցանկապատը մի հատ սենց գոնե սենց անի, երկու հատ ձգի եւ մի հատ, ասենք, ենթադրենք 500 դրամանոց ներկով ներկի։ Չկա տենց բան։ Չկա տենց բան, բայց տունը սրբություն է։ Այս դեֆորմացիաների հետ մենք պետք է առերեսվենք, որը շատ լուրջ պրոբլեմ է։ Ինքը տենց չի, որ մենակ տենց իրավիճակ է։ Եվ դա կապված է, ընդ որում բոլորս դրա մաս ենք, սա այնքան ենթագիտակցական շերտ է, որ մենք, սա ուրիշի մասին չի, սա մեր մասին է, սա իմ մասին է։ Հիմա ասենք այն օրը, որ բան արինք, այն օրը, որ ասացի, այն կարդում է, ասացի, էս մեր փողոցն է, դե ես այդ տրամաբանությամբ, էդ էլ ճիշտն ասած ես չէի, էդ էլ նախաձեռնությունը իմը չէր, եղբորս էր նախաձեռնություն, թե չէ, նույնիսկ եղբորս չէր, կներեք, բանին էր, մարզպետինն էր, որ բանը ասֆալտ ենք անում այդ ճանապարհը, այնտեղ են մուտքի հատվածը տենց է, ես իմ երբ ա վերջին անգամ կարող է մի քիչ այդտեղ ինչ որ բան արվի, որ իսկապես գոնե սեփական օրինակով իմ մտքով էլ չէր անցնի։ Տեսեք, ես անդադ խոսում եմ, բայց ես իմ մասին եմ խոսում, որովհետև մեկ-մեկ որ սենց ասում եմ, մարդիկ ասում են, տեսեք ժողովրդի մասին ինչ է ասում։ Ես իմ մասին եմ ասում, որովհետև ես էլ ժողովրդից մեկն եմ։ Այս գործելակերպը պետք է փոխվի։ Եթե պետությունը իմ տան առաջ 500, 200, 300 միլիոն դրամ դնում է, անում է կառավարությունը, պետք է մտածեմ, ասեմ, լավ, կարամ, ասենք, 3 պաչկա Մալբորո քիչ ծխեմ, մի հատ մի բան էլ ես անեմ, որ արձագանք ստացվի, երկխոսություն ստացվի։